Բարեկամներ, զբոսաշրջային քաղաքում ահա մի իրավիճակ, երբ մենք տեսնում ենք երկու աղբարկղ, մեկը ամբողջովին լցված, մյուսը կիսադատարկ, բացի այդ ընդամենը 50 մետր հեռավորության վրա, ես այստեղ կարող եմ նույնիսկ ցույց տալ, կա ամբողջությամբ դատարկ երկու աղբարկղ եւ եւս 50 մետր հեռավորության վրա կա ամբողջությամբ դատարկ մեկ աղբարկղ։ Եւ մարդիկ, իբրեւ թե լցված է այս աղբարկղը, ահա այսպես թափել են աղբը։ Եվ սա գուցե սաբոտաժ է նախընտրական շրջանում, գուցե չունի անուն ամեն դեպքում, եւ կարծես թե, քանի որ մենք զբոսաշրջային քաղաքում ենք, քաղաքից ենք ստացել այս կադրերը, կարծես թե զբոսաշրջային որոշ աղբի տեսակներ են գտնվում այստեղ, եւ թերեւս հորդոր, երբ պատկան մարմինները իրենց գործը շատ լավ անում են եւ ստեղծել են պայմաններ, որպեսզի մաքուր լինի քաղաքը, այսպիսի խոզությունը պարզապես անընդունելի է, չի կարելի եւ պատիվ չի բերում հայ մարդուն։ Սա չի արել ադրբեջանցին, չի արել թուրքը, չի արել Լուկաշենկոն կամ Վլադիմիր Պուտինը։ Սա արել են հայ մարդիկ։ Եվ սա իսկապես ամոթ է։